Այսպես տաղավարում հյուրընկալել է Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական համագումարի տարածաշրջանային ներկայացուցիչ Արփի Վարդանյանին, շնորհակալ եմ շատ ուշ ժամանակ գտաք եկաք Տիկին Վարդանյան. Հայաստանում ահագին անհանգստացած էին Ամերիկայի Միացյալ Նահանգների միջանկյալ ընտրություններով, ասում էին, որ եթե դեմոկրատները հանկարծ հեռանան և իրենց իշխանությունը կորցնեն, հավանական է, որ հանրապետականների գալով տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը փոփոխվի և չլինի այնքան հայանպաստ կամ այնքան պրոհայկական, ինչպես մենք ենք կարծում, իհարկե, որտեղ մեզ հաճելի այդպես կարծել, այնքան պրոհայկական, ինչպես օրինակ դեմոկրատների ժամանակ էր. Մի քիչ ծայրահեղության էլ էր ամեն բան հասնում արդեն, բայց հիմա գանք ռացիոնալ լուծումներին. Ինչպես է իրավիճակը, արդյոք որոշակյորեն ամփոփված են ընտրության արդյունքները և ինչ վտանգներ կարող է ունենալ, եթե հանրապետականները գան ու հանկարծ Թրամփը վերադառնա իշխանության. Հիմա դա շնորհակալություն հրավերի համար, ուզում եմ ասել, որ այդ ծայրահեղությանը հասնում այստեղ, միայն այստեղ չի, ամենտեղ հասնում, որովհետև մարդիկ չգիտեն ինչպես կարող է փոխվի։ Հիմա հանրապետականները մինչև ընտրությունները ասում էին Ամերիկային, որ պիտի կարմիր ալիքներով պիտի հաղթեն ամեն ինչ, բայց այդպես չեղավ։ Սենատը դեռ պաշտպանում է մեծամասնությամբ շատ քիչ, 50-49 մեծամասնությամբ դեմոկրատներն է բանը հաղթել, դեռ մի ընտրություն պետք է նորից կայացվի դեկտեմբերի 6-ին, եթե չեմ սխալվում, որ որոշվի ով է սենատորը, հանրապետական թե դեմոկրատ, Ջորջիա նահանգից։ Հիմա դա ինչով կարող է փոխի որևէ բան, բարձ է, ով որ մեծամասնություն ունի ցանկացած բալատի մեջ, ինքը ուժ ունի, ինքը այդ բալատը ուժ ունի, որ որոշ օրենքներ անցկացնեն կամ չանցկացնեն։ Եվ այդ կարևորը բոլորի համար, բոլոր հարցերի շուրջ, ոչ թե միայն հայերի համար, այլ ամեն ինչի։ Ներկայացուցիչների բալատում դերևս որոշ քվիաներ հաշվում են, քվիաթերթիկները, որովհետև տարբեր ձևեր կան քվիարկելու, հիմա եթե ուզում ես կարող եմ խորանալ այդտեղ, բայց Չէ, ինձ թվում էր հեռուստադիտողներին դա շատ անհրաժեշտ չէ։ Օկեյ, որոշ բանը նահանգներում որոշ ընտրություններ քվիարկում են, հաշվում են քվիաթերթիկները և հելը կորոշվի, կհայտարարվի։ Կարևորը այն է, որ այս պահին ընդհանրապես 218 մարդաբեր ներկայացուցիչների բալատում, որ կարողանա որևէ մի կուսակցություն ասի, որ մենք հաղթել ենք։ Հիմա այս պահին, որ ես դուրս եկա տնից ամենայն դեպս, 207 ձայն ուներ դեմոկրատները և 217 հանրապետական կուսակցություն, այսինքն իրանք մի ձայն պետք է հավաքեն ներկայացուցիչների բալատի ընտրություններից, ի փոխարեն դեմոկրատների 10 հավաքելը, որ հաղթեն։ Կարևոր է մեր համար, որովհետև ճիշտը ոչ թե միայն դեմոկրատ հանրապետական տարբերություն այստեղ, ներկայացուցիչների բալատում շատ օրենքներ են անցկացվում ու հետո ուղարկվում սենատ, օրինակ, որ անցկացվեն, բայց այստեղ եթե դեմոկրատները չհաղթեն, որը հավանականությամբ էպես է երևում, շատ ծանր է լինելու մեր հարցերը, մեր ամերիկահայերի համար և դե բնականաբար կարծում եմ Հայաստանի համար, որովհետև ճիշտ ասեցիք, ճիշտ նկատեցիք, որ սովորությունը եղել, որ ավելի շատ օգնում են դեմոկրատները հայերի հարցերին, բայց դա չի, ուզում եմ շեշտել այստեղ, որ դա չի նշանակում, որ հանրապետականներ երբեք չեն օգնել։ Մենք ունենք հայկական հարցերով զբաղվող հանձնախումբը, որը մեծամասնությամբ ճիշտ է դեմոկրատներից է զբաղված, բայց կան մեծամասնությունը, ասում եմ, որովհետև կան նաև հանրապետականներ, երբ որ դա ստեղծվեց 95 թվականին, մի դեմոկրատ և մի հանրապետական դա ստեղծեցին, դա երկու սակցականը և ոչ կուսակցական բան է, ասենք մենք մեր կազմակերպությունը օրինակ ոչ կուսակցականը, մենք ունենք գործեր ենք առաջ տանում, հանդիպումներ ենք ունենում և հանրապետականների և դեմոկրատների հետ, միասին, ու 50 տարի է այդպես աշխատում ենք, այս տարի մենք նշում ենք մեր 50-ամյակը, միջայլոց վաղը գիշեր պիտի նշվի, ու ներկայացուցիչների բալատի խոսնակը Նանսի Փելոսին, որը վերջերս ժամանել էր Հայաստան, ինքը պիտի ներկա լինի ու պիտի նրա բարգևատրենք Հենրի Մորգենթաուի բարգևով։
Բայց մենք միշտ մեր պրակտիկան եղել է այդ, որ աշխատենք եւ հանրապետականների եւ դեմոկրատների հետ, որովհետեւ երկու կողմը դիվերսիֆիկացնենք, էլի։ Բարքա շատ անչափ կարեւորը։ Եթե մենք միայն աշխատենք դեմոկրատների կամ միայն հանրապետականների հետ, ես չի կարող այստեղ նստել ու ասել, որ մենք ոչ կուսակցական ենք, որովհետեւ բոլորը կնայեք ինձ ու կծիծաղեք ու կասեք, թե այդ ոնց, բայց մենք հանդիպում ենք եւ երկու կողմերի հետ, որովհետև պետք է իրանք կար հասկանան ու մեզ օգնեն, ու մեր համայնքի մեջ նաև գտնեք, ոչ միայն դեմոկրատներ, կան միայն հանրապետականներ, կան և դեմոկրատներ, հանրապետականներ, անգախներ, ու բոլորի հետ աշխատում ենք, որ իրանք իրանց ձայնով, որտեղ որ ապրում են, իրանք կարողանան իրանց ընդրված անձերի հետ, թե ներկայացուցիչների պալատի անդամ, թե սենատոր, թե նահանգապետ, թե ով որ լինի, կարողանան հանդիպել ու մեր հարցերը առաջ տանել։ Տիկին Վարդանյան, որ մեր հեռուստադիտողի համար ավելի պարզ լինի, որն է դեմոկրատների և հանրապետականների աշխատելավոճի և քաղաքականության իրականացման արմատական տարբերությունը, որը այո անդրադառնում է նաև և կարող է անդրադառնալ նաև Հայաստանի վրա։ Հիմա ինչ հետ է, հանրապետականները դեպի ներս են քաղաքականությունը իրականացնում, դեմոկրատները դեպի դուրս, որն է այն արմատական տարբերությունը, որ օրինակ հանրապետականների գալը կարող է մեզ համար մի քիչ ավելի վտանգավոր կամ ոչ բարենպաստ լինի։ Ես չէի ուզենա այդտեն սահմանել, որ մեկը դեպի ներս, մեկը դեպի դուրս, բայց կարող է դեմոկրատները մի քիչ ավելի պատրաստ են լսել ու օգնել եւ ներսում, եւ ամերիկայի ներսում, որտեղ դա է վերջի հաշվով, դա է ամենակարևորը ամերիկացի ընտրողի համար, ինչպես պիտի իմ կյանքը փոխվի, ես ում պիտի իմ ձայնը տամ, որ իմ կյանքը լավանա, ու այդտենց է ընտրում, այդտենց է քվյարկելու ժամանակ որոշում, ում պիտի ձայնը տա։ Դեմոկրատները կարող ավելի շատ դեպի այդտենց են նայել, դեպի այդ բոլոր հարցերի, և հանրապետականները այս վերջերս միգուցե ոչ։ Հասկանալի։ Հիմա ևս մեկ առանցքային հարց։ Էնթոնի Բլինքենը այսօր Թվիթերում գրառում արեց, որտեղ շատ հասցեական հստակ ասեց, որ Նիկոլ Փաշինյանի հետ զրույցում ինքը հորդորել է հայկական կողմին տեմփ հաղորդել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում, սրանով տպավորություն ստեղծեց, որ իրականում հենց հայկական կողմն է, որ դադարեցնում կամ դանդաղեցնում է գործընթացը։ Միշտ Նիկոլ Փաշինյանն էլ ազգային ժողովում ասում է, մենք նոյեմբերի 7-ին հայկական խաղաղության շրջանակային եւ մի շարք այլ տարբերակներ ենք հանձնել ադրբեջանական կողմին, մենք անում ենք ամեն ինչ մինչեւ տարվա վերջ խաղաղության պայմանագիր կնքելու համար, ու հանկարծ այն Բլինքենը, որը ամեն կերպ փորձում է աջակցել Հայաստանին, դեպքում տպավորությունն այդպիսին է, ասում է, որ հայկական կողմը տեմփ չի տալիս փաստորեն գործընթացին, ասում է տեմպ տվեք, եթե ասում է տեմպ տվեք գործընթացին, նշանակում է հայկական կողմը տեմպ չի տալիս, չէ՞, որ նման հորդորը հնչում այդ մակարդակում։ Բայց այսօր նաև գներեք, այսօր ես հաղորդակցություն եմ ստացել պետ դեպարտամենտից, որ Բլինքենը նաև այսօր ժամը 9-ի կողմերն էր, որ 9-ից 10-ի կողմերն էր, որ Բլինքենը նաև խոսացել է Ալիևի հետ, ու նման բանը ասել, որ հիմա բառացի չեմ հիշում ինչպես էր, բայց որ այդ արագացրեք, մի փոքր արագացրեք, այդ զինատատարը պահպանեք, այդ օգնեք, որ այդ գերիները, չէ, այդ դրա մասին բան չտեսա, բայց այդ խաղաղության նշաններ, peace building, որ ասում են, այդ միջոցները ստեղծել Հայաստանի հետ աշխատել։ Այսինքն Ադրբեջանի եւս նման հորդոր է եղել։ Այո։ Որտեղ հայկական տիրույթում տարածվեց բացառապես Բլինքենի հայկական կողմին ուղված տեմպը արագացնելու կոչը, եւ տպավորություն ստեղծվեց, որ Հայաստանն է գուցե այդ խնդիրները ստեղծում, որ տեմպը չարագանա, բայց նման տպավորություն կարծես չկա, որովհետեւ Հայաստանը հայկական իշխանությունները արկա, ասում են, ինչով տարվա վերջ ինչ պայմանագիրը լինի, կստորագրենք, պարզապես ինչ որ մեկը երաշխավորի այդ պայմանագիրը։ Մենք հանգիստ լինենք, որ այս առումով Ամերիկայի մեծ նահանգների պետքարտուղան այնպես չի, որ Հայաստանին հասցեական է ասում տեմ տվեք, ասում է երկու կողմերի։ Իմ մոտ այդտենց տպավորություն չի, իմ մոտ այդտենց տպավորությունը, որ ինքը եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ խոսացել է, նույն բանը ասել է եւ բացահայտ հայտարարել են դա։ Շատ բարի, հիմա գանք արդեն բուն խաղաղության պայմանագրին։ Արդյոք Ամերիկայի մեծ նահանգների եւս անհրաժեշտ է, որ այդ խաղաղության պայմանագիրը եւ հակամարտության կարգավորումը առավելագույն արագ իրագործվեն, եւ արդյոք ըստ ձեզ զատվենք հայրենիից եւ դիտարկենք այս ամենը
երրորդ ազգություն լինելու աչքով։ Մենք դիտարկենք բացարձակապես այլ երկրից։ Արդյոք ամերիկյան առաջարկները իրապես օբյեկտիվորեն լավն են մեզ համար, թե իրականում սպասարկում են ադրբեջանական շահերը, որտեվ Հայաստանում դիսկուրսը շատ տարբեր է։ Դուք գիտեք, որ հասարակությունը մի քանի բևեռի է բաժանված, պրո-ռուսական բևեռ, պրո-արևմտյան բևեռ, առհասարակ բացառապես հայկական շահերից բխող բևեռ, ինչը ամենաադեկվատն է, կարծում եմ։ Ինչ է առաջարկում Ամերիկայի Միացյալ Նահանգները և որքանով է ամերիկյան առաջարկները մեզ համար ընկալելի և ընդունել։ Մանրավասը դժվար ասել, որովհետև ներկա չենք եղել այդ հանդիպումների ժամանակ, բայց ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները, և ես որպես ոչ հայ եմ պատասխանում, որ խնդրեցիք, այո, չեմ կարծում, որ ԱՄՆ-ն պիտի առաջարկի մի բան իմանալով, որ դա լրիվ դեմ կլինի հայ ժողովրդի, թե Հայաստանի, թե Արցախի մեջ գտնվող, թե արտասահման ու ԱՄՆ-ում, որ լրիվ դեմ կլինի այդ մի բանի, մանավանդ այստեղի հայերի համար այս տարածաշրջանում, որովհետև մարդու կյանքը վտանգի մեջ է գցվում, ու այդ անընդունելի բան է, ու իրանք լավ տեղյակ են, այդ ամեն ինչը, որ Էրդողանը, Ալիևը, այլ թշնամիներ ասում են հայերի նկատմամբ, ԱՄՆ-ն է լսում է, այդ խուլ ականջներով չի անցնում, թեթև անցնում գում, կամ բանի տեղ չի դնում, ինքը լսում այդ ամեն ինչ ու հասկանում է։ Մեր աշխատանքը, մենք որ հիմա որպես հայ, որպես արդի, որպես Ամերիկայի Հայկական Համագումարի ներկայացուցիչ են պատասխանում, մեր աշխատանքը ԱՄՆ-ում շարունակվում է, ամեն մի ընտրությունով նորից համարյա զերոյից կարող է սկսվի, որովհետև նոր մարդիկ են ընտրվում ու պետք է այդ նոր նույն գրթության պրոցեսը սկսվի, տեղեկացնել ինչ է կատարվել, ինչն է պատմությունը, ինչն են խնդիրները, ինչ է հնարավոր հետևանքները, որ կարող է տեղի ունենան, եթե այսպես քվյարկե կամ այսպես քվյարկե կամ չքվյարկե։ Մեր գործը շարունակվում է ու պիտի բարթանա, որովհետև հիմա նոր մարդիկ են ընտրվել, ավելի շատ հանրապետական, որ միգուցե տեղյակ չի եղել կամ ծանոթ չի եղել այս ամեն ինչի հետ, մեր աշխատանքը ասելով նկատի ունեմ մեր իմ գործընկերներին, որը Վաշինգտոնում են գտնվում, որը Լոս Անջելեսում է գտնվում, և մեր համայնքի, Սաղ Ամերիկայի Հայկական Համայնքը պետք է սկսի կապնվել իրանց ընդրված անձանց հետ, հիմա կոնգրեսականը, սենատորը, նախագահը, նախանկապետը, էսա, էնա, էնա, նամակներ գրել թերթերին, որ մարդիկ տեղեկանան, ոչ թե միայն իրանց համարը, այլ Ամերիկայի ժողովրդի համարը, որ Ամերիկայի ժողովուրդն էլ իմանա ինչ է կատարվում, եթե մինչև հիմա, եթե դու գնաս Ամերիկա ու մեկին ասես, ես հայ եմ, I'm from Armenia, կասեն է դուրը, ու կարող է լրիվ ուրիշ տեղ ցույց տան կարտեզի վրա, որովհետև չի գիտեն, չեն լսել դրա մասին։ Իսկ ո՞րն է պատճառը, որ չի գիտեն Հայաստանի մասին։ Որովհետև Հայկական համայնքը լավ չի աշխատում։ Չէ, Հայկական համայնքը բավականին լավ աշխատում է, բայց միշտ կգտնես մարդ, որը չի գիտի։ Շատ բարի, բայց դառնալով ամերիկացիների տեղեկացվածությունը անչափ կարևոր է մեզ համար, բայց դառնալով հենց խաղաղության օրակարգին և խաղաղության պայմանագրի դրույթներին, հայկական կողմը ասում է, որ մենք առաջարկել ենք շրջանակային պայմանագրի տեսակ, մենք համաձայն ենք անգամ, Հայաստանը չի ասում, Հայաստանի իշխանություններն են ասում, որ մենք համաձայն ենք անգամ Ադրբեջանի 5 կետանոց առաջարկին, իհարկե, եթե դրանց հավելվի նաև հայկական առաջարկությունները, բայց բանը տեղից չի շարժվում և տպավորություն է ստեղծվում, որ Ադրբեջանը պատրաստակամ է այս պահին մերժել բոլոր առաջարկները Թուրքիայի հովանավորությամբ և չգնալ ոչ մի տեսակ պայմանագրի ստորագրման, որտեվ ամեն դեպքում դրևս Հայաստանից ստանալիք ունի, այս դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգների դերն ինչպիսին կարող է լինել։ Վերջին շրջանում ներկայությունը աննախադեպ էր, անկեղծ լինենք, Նանսի Փելոսի այցից հետո, հետո ներկայացուների պալատի մեծ պատվիրակություն եկավ, արդեն շատ շուտով Երևանում է լինելու Եվրոպական հրամանատարության տնօրինությունը, գեներալ, եթե չեմ ազգանունը հիմա չեմ վերհիշի, բարձրաստիճան զինվորականի մակարդակով, այս բոլոր այցերը ինչի մասին են խոսում, Հայաստանը առանձնահատուկ նշանակություն ունի տարածաշրջանում, թե դիտարկվում է բացառապես հարավային Կովկասի կոնտեքստ։ Տարածաշրջանը մեծ նշանակություն ունի, ոչ ոք չի ուզում տեսնի, որ պատերազմ սկսվի, վերսկսվի այս տարածաշրջանում, որովհետև այդ
nakvtanka ashkari hamar yekrot hima sag ashkara tesnum ek ukrainayov zbagvats u ushatutyunen tera vra ya bets ete veres kstvi paterazm aystegh artsakhyan paterazm te azerbaijan hayastan hayastani michev et shat vtankavor bangalini vorovetev piti Kashi, piti stipi, al yerkneri, al petutyunneri, vor ushatrutyun dartsnen Hayastani, yev es taratsashrchani vra, yev hima karogh da chen uzum, karogh e hima resurs chunen vor oknen, karogh e lutsum chen gtnum, u dra hamar voch mi ban chen karoghatsal, karoghatsel hstak konkret taratsharkel vor vor anen kam stipelu dzev chka, Azerbaijan-u uni ira Gogmo, ornaguni Turkian, vor vechele slăsele masume NATO iergnere, vor voci făstaheli NATO iergir, antam iergira, Turkian, vor lava mir hamar vor hasca nume vechea pe spațirat hamar NATO i hamar vedanca vor banada. Asta e tot. Inci vor, ira biciaca care o apopi, u voci voci usum vor da servi, u vatana, u este bate razmas găsvi. Am înșată mencencuzum, vorbim mencenc este raporul. Umer Gorzna, te Hayastani, Banagicnere, te mer Caravaruciuna este, mer Betuciuna, te aspir cum a proc martic, mă specerez reker, câte ce am să capăm, Franția și Senata, întuneț mi. Banazev, aio. Vor așa întuneli, așa vor așa. Dacă sunt de pe american, ca că nu s-a net Banazevi întunul, mă te văd. Vor ca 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 nu s-a net haga. Hestan hiet ca pat, Franța ei vor pe smici nord ierchiș. Neman, prohai ca ca în Banazevi întunul. Haga sunt suner, te snumec? Ies ce-mi te snum, haga sunt suner. Micuț pe că dar ar da gartan, vor testem, pe zi, ce-mi te snum, ce-mi lăsel, voci mi haga sunt sun. Ընդհակառակը, հայկական հարցերով հանձնախումբը, որ կոնգրեսում կա, հաճախ ասել է նման բաներ, որ Հայաստանի և Արցախի ուշադրությունը ուշադրության տակ հրավիրվի ԱՄՆ-ում։ Բարի։ Եվ Տիկնիկ Վարդանյան, ԱՄՆ-վերջում վերջերս հայտնի դարձավ, որ Դեպարտամենի NetPrice-ը, եթե չեմ սխալվում, հայտարարություն տարածեց, որ ԱՅՈ հարկ եղած դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստական է ռազմական հավելյալ աջակցություն ցուցաբերել Ադրբեջանին։ Իրանի հետ կապված հարցերում։ Մինչ այդ իհարկե Ադրբեջանը ստանում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից որոշակի ռազմական օգնություն զսպելու իրանական վտանգները եւ տարածաշրջանի եւ իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, բայց դրանք մեծամասամբ ռազմածովային ուժերին վերաբերող միջոցներ էին, որոնք կասպի ծովում կարծես պիտի հակազդեին Իրանին, բայց NetPrice-ի հայտարարությունից պարզ է դառնում, որ հարցը արդեն վերաբերելու է ոչ միայն կասպի ծովի ռազմածովային ուժերի աջակցության, այլ նաև սահմանային անվտանգությանը Իրանի հետ, եւ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները միջոցներ տրամադրի, որոնք ըստ էության նախատեսված են Իրանի համար, բայց կարող են կիրառվել Հայաստանի դեմ, արդյոք ինչպես Հայաստանը այս դեպքում պիտի վարվի, եւ արդյոք այդ հաշվարկը Ամերիկայի Միացյալ Նահանգներում չի իրականացվում։ Շատ բարդ հարց է, որովհետեւ արդեն մի երրորդ երկիրն է ներքաշվում այս ամեն ինչի մեջ, ու քանի որ ԱՄՆ-ն Պարսկաստանի Իրանի հետ լավ հարաբերությունների մեջ չի, այդ արդեն պիտի դժվարացնի Ամերիկայի օրենսդիր մարմնին որոշել ինչպես պիտի քվյարկեն, ինչպես պիտի որոշեն, որ այդ ամեն ինչը լինի։ Խնդիրը սրանում էր, որ Հայաստանը կարող ասեր, կարող էր ասել եւ ասում էր, որ այսինքն մենք էլ մեր հայերս ասում ենք, որ այս օգնություն ես այսքան ենք 1 դոլարը դարձրեցիք, 10 դոլար դարձրեցիք, 100 դարձրեցիք, 1000, այդ 1000 օգտագործումը հայերի դեմ։ Հետո փոխեցին ու ասեցին, լավ, մենք պիտի սա տանք, տրամադրենք Ադրբեջանին, որ օգնի որպես պաշտպանելու բան։ Ձև Պարսկաստանի դեմ, որ այդ Կասպիոց ձովը բանը պահպանի, որ ապահով մնան, բայց այդ փողը մի տեղից մյուսը բանը փոխանցեցինք եւ այդ փողը մնաց այստեղ, որ կարողանան օգտագործել եւ էլի խնդիր դարձավ։ Հիմա այս նոր հարցը առաջացնում մեր համար, մեր հայերի համար, որտեղ ինչպես պիտի ապացուցենք, որ այս Ադրբեջանը կարող է իր հարցերը լուծի ինչպես որ պետք է, ԱՄՆ-ն պետք չի օգնել, պետք չի խառնվել այս հարցի շուրջ Իրանի ու բանի հետ, Ադրբեջանի հետ։
Ավելի ճիշտ մարտությունն է, սուսան, որ ձեր աշխատանքը ավելի արդյունավետ կդառնա, դուք կհասնեք այն նպատակներին, որոնք ի սկզբանե ադրել է համագումարի իր առաջ, և չեմ կարող չօգտվելով գալիք տոնը շնորհավորել կազմակերպության և բարի մաղթանքները ձեր գործընկերներին, ովքեր անչափ կարևոր և առանցքային աշխատանք են կատարում Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար։ Բոլորի օգնություն ենք ցանկանում, որովհետև առանց մեծ ձայնով, այսինքն մեծ քանակ մարդկանց չենք հասցնի մեր նպատակներին, ու տեսնենք։ Ես շնորհակալ եմ անչափ ձեր աշխատանքի համար, շնորհակալ եմ, որ մեր հրավերը չմերժեցիք, և շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք մեր հեռուստադիտողներին, հիշեցնեմ, որ տաղավարում ընկալել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայկական Համագումարի տարածաշրջանային ներկայացուցիչ Արփի Վարդանյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։